Սոչի մեկնելուց առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասաց, որ պատրաստ է պաշտոնապես ընդունել, նաև եթե անհրաժեշտ է ստորագրել 15 կետերի հիման վրա համաձայնության հասնելու փաստաթուղթը։ Սոչիում նման բան տեղի չունեցավ։ Ինչ տեղի ունեցավ։ Առաջին հերթին այդ փաստաթուղթը նորություն չէր, այդ փաստաթուղթը Հայաստանը ներկայացրել էր որոշ ժամանակ առաջ, եթե չեմ սխալվում սեպտեմբեր ամսին դեռևս, եւ Հայաստանը դրական էր արձագանքել այդ փաստաթղթին, այս անգամ ուղղակի տեղի ունեցավ հանրայնացում այդ գործընթացի, Ռուսաստանի նախագահ առաջին հերթին խոսեց դրա մասին, Վալդայի ակումբում, հետո էլ Հայաստանի վարչապետը պատասխանեց փաստացի Ռուսաստանի նախագահին եւ նշեց, որ Հայաստանը համաձայն է այդ կետերին։ Ուղղակի այդ համաձայնության մեջ կար մեկ կետ, ինչու է նշվում հենց 15 կետեր, մեկ կետ, 15-րդ կետը, որը որևէ կերպ Ադրբեջանի ձեռնտու չէ, այդտեղ խոսում են Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետագայում պարզվելու մասին, փաստացի Ադրբեջանի կուրսը, որը վերաբերվում է Ղարաբաղի խնդիրը լուծված լինելուն, այս դեպքում անտեսվում էր, եւ այդ պատճառով Ադրբեջանը համաձայնություն չէր հայտնել։ Դրա համար էլ Հայաստանի վարչապետը հանգիստ ասաց, որ մենք պատրաստ ենք եւս մեկ անգամ հաստատում ենք, որ ընդունում ենք այդ համաձայնությունը եւ պատրաստ ենք ստորագրել, եթե Ռուսաստանը կարողանա, այսպես ասած, ճակերտներում համոզել Ադրբեջանի։ Սոչիում Ռուսաստանը դառնալ չհաջողվեց եւ այսպիսով ակնհայտ է, որ առանց այդ կետի համաձայնությունը ստորագրելը Հայաստանի շահերից չէր բխում, այդ կետով համաձայնությունը ստորագրելը Ադրբեջանը համաձայն չէր, այդ պատճառով էլ այդ համաձայնությունը չստորագրվեց։ Ռուսաստանի նախագահի խոսքում հետևյալը կար, որ բոլոր հարցերում չէ, որ համաձայնության հնարավոր էր հասնել եւ որոշ մասեր դուրս են եկել հայտարարության տեքստից։ Սրան էր վերաբերում խոսքը։ Եվ դրան էր վերաբերում, եւ նաեւ վերաբերում էր խաղաղապահների ժամկետի երկարաձգման խնդրին։ Խաղաղապահների ժամկետի երկարաձգումը եւս Հայաստանի համար խնդիր չէ, եւ Հայաստանը պատրաստ է ցանկացած պահի ստորագրել խաղաղապահների ժամկետի երկարաձգումը 10 տարով, 20 տարով եւ այլն, ինչի մասին վարչապետը մասնավորապես հայտարարել է մինչեւ Սոչի մեկնելը, բայց Ադրբեջանը ունի այնպիսի գործիք, ինչպիսին 5 տարին դրանից 6 ամիս առաջ հայտարարելն է, որ չի ցանկանում երկարաձգել, եւ անիմաստ է այս պահին իրենց համար այդ գործիքը իրենք իրենց ձեռքով, իրենց ձեռքից բաց թողնեն։ Այդ պատճառով Ադրբեջանը դրա հետ կապված են համաձայնություն չի տվել, ես համոզված եմ, եւ Ռուսաստանի նախագահի խոսքը վերաբերվում էր նաեւ դրան, որովհետեւ գոնե ինչ որ համաձայնություն ձեռք բերել եւ գոնե ինչ որ գործընթացի առաջընթացի մասին հայտարարել է, Ռուսաստանի համար կլիներ բավական լուրջ հայտ ընդդեմ Եվրամիության եւ ընդդեմ Արևմուտքի, ավականի Արևմուտքի այդ գործընթացների, բայց փաստացի ստացվում է այնպես, որ Ռուսաստանի կողմից որևէ լուրջ հաջողության հասնել, որևէ ուղղությամբ չհաջողվեց։